Čím vás je nesmrtácom? Երևի իմ տարիքի աղջիկները երազում են ընտանիքի ու երեխաների մասին, չէ՞։ Երևի։ Ու իմ կարծիքով դու էլ ես երազում։ Ուղղակի դրանից էլ ես վախենում։ Իսկ լինում ա ընտանիք առանց երեխաների։ Աշոտ, ես չեմ կարա երազան մի բանի մասին, որը չի կարա լինի։ Ես չեմ կարող երեխա ունենալ։ Չգիտեմ դու ինչ ես երազում, բայց չեմ ուզում ստացվի նենց, որ են երազանքները, որոնցում կամ նաև ես իմ պատճառով թերի մնամ։ Դու գիտես ինչ ա իմ հետ եղել ու դրանից հետո ես չեմ կարող երեխա ունենալ։ Ուչ ասես, որ քո համար միևնույն է, որովհետև չեմ հավատում։ Ոնց ես, ես էլ քեզ էի զանգում։ Լավ, տուն էի մտնում, դրա համար չվերցրեցի։ Ամեն ինչ լավ ա։ Հա։ Հասկացա։ Ճիշտ ասած, մամայիդ ասացի Դավուդի մասին, մտածում էի գիտի, Հայկը նեղացել ա ինձնից կներես։ Հա չէ, նորմալ ա, մեկա իմանալու էր։ Վերջ արդեն տանն ես լինելու։ Հա, հատ լվացվում կա։ Շողեր ով ա։ Վարդն ա։ Ալյո։ Արամ, դու հիմա շատ զբաղված ես։ Չէ, ինչ ա եղել։ Արամ, կարող ենք հանդիպել, մենք պետք ա խոսենք։ Հա, բայց ինչ ա եղել։ Կարող ենք հանդիպել, Արամ։ Հա, կարող ենք, տեղ ասա, որտեղ կա։ Հա, հասկացա, գալիս եմ, բայց մի հատ ասա, ինչ ա եղել, բարդ։ Անուշն ա մահացել։ Ինչ։ Ես մոտն էի ու Արամ, շատ կարևոր ա, որ մենք հիմա հանդիպենք, ես պետք ա խոսեմ քո հետ։ Կգաս։ Հա, արդեն դուրս եմ գալիս։ Սպասում եմ։ Գնում ես։ Հա։ Բայց հետո ասելու ես, որ Վարդը ոչ մի կապ չունի, որ ոչ մի բան չի անում։ Հա, շատ կարևոր ա, Շողեր, ես հիմա պետք է գնամ։ Ես հետևեցի ձեր խորհրդին, արեցի են ինչ խնդրել էիք, ոչ մի բան չասեցի, ոչ մի բան չարեցի, բայց ևս մեկ անգամ համոզվեցի, որ այդ աղջիկը մեզ հանգիստ չի թողնելու։
Հելի կգամ։ Ես տեղ չեմ լինելու։ Տոնամ գնում։ Ոչինչ, ես կզանգեմ, կիմանամ ոնց ես։ Լավ։ Զանգի, բայց… Հնդրում եմ, ոչ մի բայց մի ասա, այդ բայցից հետո ամեն ինչ կորում է։ Ուզում եմ հիմա գոնը հետդ լինեմ։ Զանգի, ես էլ կզանգեմ ու կասեմ, որ լավ եմ, որ հանգիստ լինես։ Ես քեզ սիրում եմ, Դավուտ։ Ու… Այդ ոչ մի բան չի կարա փոխի այս աշխարհում։ Ես ինչ էլ անեմ, մեկա սիրելու եմ քեզ։ Ու հիմա ուղղակի անիմաստ խաղ ա գնում Հայկի հետ։ Դու Հայկի հանդիպում ես, որ ես հեռու մնամ։ Ես ուզում եմ գնամ, որ դու հեռու մնաս։ Ու Հայկի հետ ոչ մի բան չի ստացվում։ Ես էլ չեմ գնում, որովհետև անընդհատ պատճառներ եմ հորինում։ Արի շարունակենք շփվենք իրար հետ։ Հաստատ էտ ավելի ճիշտ է, քան հեռու մնալը, որովհետև չի ստացվում հեռու մնալ։ Կարող է այդպես մեկս մյուսին օգնենք։ Հնարավոր է, չէ՞։ Հնարավոր է։ Ես ամեն ինչի պատրաստ եմ, որ դու լավ լինես։ Ես էլ։ Ես պետք ա քեզ այդ ամեն ինչի մասին շուտ ասեի, ուղղակի առիթ չի եղել խոսելու մեր ապագայի մասին, հետո ես չէի մտածում, ինչի ոչ մի բան չես ասում։ Պետք ա գայինք։ Ինչի չպետք ա գայինք։ Որ բան չեմ ասում, քեզ թվում ա, որ էլ խոսելու թեմա չունենք։ Շոտ ես գիտեմ, որ դու քեզ վատ ես զգում, այդ նորմալ է, իսկականից նորմալ է, ուղղակի եթե հիմա դու խոսում ես ապագայի, պլանավորում ես ինչ-որ բան, ես չեմ կարա քեզ ես ամեն ինչի մասին չասեմ։ Դու ճիշտ ես անում, որ ասում ես։ Ու ճիշտ ես, որ ես ինձ վատ եմ զգում։ Ես ինձ վատ եմ զգում, որ դու դրա մասին խոսում ես, որ հետ ասելով վերապրում ես այդ ամեն ինչը, ու քիչ է մնում լաց ես։ Ելենա, ես այդ ամեն ինչից ինձ շատ վատ եմ զգում։ Դու չես պատկերացնում ուղղակի ոնց է սիրտը ցավում քո համար, որ այդ ամեն ինչի միջով դու անցել ես ու ոչ մեկ քո կողքին չի եղել։ Ես ինձ վատ եմ զգում, որ այդ ժամանակ ես քեզ չեմ ճանաչել, որ չեմ կարողացել քեզ օգնել։
Ես հետ ամեն ինչի համար ինձ վատ եմ զգում։ Ու մի ասա, որ չպետք է գայինք։ Մենք պետք է գայինք, որովհետև ես ամեն ինչը մեզ պետք է։ Իսկ ես թեմայի մասին արյել չխոսենք։ Հետո լավ։ Այ Աշոտ, ես անընդհատ մտածում եմ, որ քո համար ծանր բեռան։ Ես այն դեպք չի, որ մարդիկ իրար հանդիպում են, սիրարվում են, ուզում են միասին լինեն։ Երջանիկ ուրախ, ես այդ դեպքը չի։ Ուղղակի ինչ էլ լինի, ամեն անգամ հարվածի տակ դու ես, որովհետև ես ինչքան էլ փոխվեմ, ինչ ուզում ալինի, մեկա կան բաներ իմ անցյալից, որոնք ինձ հիշացնելու են դրանց մասին, ու հենց մեկը հենց են, որ ես չեմ կարող երեխա ունենալ, իսկ մարդկանց համար այդ շատ կարևոր է, որովհետև ինչ-որ անբացատրելի ներքին ձգտում կա շարունակություն ունենալու, իսկ ես քեզ դա չեմ կարող տալ։ Ուղղակի ես դրա մասին էլ չեմ մտածում ու դա ինձ չի խանգարում։ Ես սովորել եմ չմտածել դրա մասին։ Իսկ դու ինչ ես։ Լավ չի, որ իմ անցյալը ասնում է քո ապագայի վրա։ Ես նոր եմ հասկանում, Ելենա, որ դու տենց էլ չհասկացար, որ ես քեզ շատ եմ սիրում, շատ։ Ինչ էլ ոչ մի բանի մասին չենք խոսալու։ Խոսում ենք։ Չէ, նենց տպավորությունը, որ ամենակարևոր բանը ասել ես, ու էլ ասելու բան չունես։ Դե, ես ասել եմ կարևոր բան, հիմա քո հերթն է։ Մի քիչ ամպելի։ Ինչքան։ Շուտով, մի քիչ։ Բարդի աղբերը ոնց է։ Լավ է, ասեցին, որ լուրջ բան չկա։ Դու Աշոտ հետ խոսել ես։ Չէ։ Զգուշ կլինես, ոչ մի բան մի ասա։ Հիշում եմ, Արծրան։ Ես մտածում եմ ուղղակի, որ այս ամեն ինչի մեջ գոնե մի քանի օրով ինքը մոռանա այս քաոսի մասին, չնայած վստահ եմ, որ չի մոռանալ, ու անընդհատ մտածում եմ, որ ամեն ինչ ճիշտ լինի։ Դե, այդ աղջկա հետ կապված։
Ես մի անգամ ինքս ինձ արդեն խոստացել եմ, որ էլ այդ հարցերին չեմ խառնվելու։ Ուղղակի այս տան սխալները էլ չեմ կրկնելու։ Բայց վախենում եմ, որ հետո զղջեմ, որ չեմ խառնվել։ Որովհետև ես ամենաշատն եմ ուզում, որ ամեն ինչ շատ ճիշտ լինի։ Ու հուսով եմ, որ ամեն ինչ ճիշտ է լինելու։ Լավ կլինի Աշոտը չմտածված բաներ չանի։ Իսկ հիմա անցնենք մեր գործերին։ Ես քեզ բան եի խնդրել, չէ՞։ Դու ինձ բան չունես ասելու։ Չեմ ուշացել, չէ՞։ Չէ։ Բարդ ցավոքցում եմ։ Ես գիտեմ ինչքան կարևոր մարդ է եղել քո համար Անուշը։ Չես պատկերացնում ոնց է սիրտս ցավում։ Ես Անուշին միշտ եմ սիրել։ Փոքրուց ինքը իմ համար կարևոր մարդ է եղել, բայց վերջերս, երբ որ մենակ ինքն էր կողքս, երբ որ նույնիսկ մամաս կողքս չէր, ես իր հետ շատ էի կապվել։ Գիտեմ, գիտեմ։ Ճիշտ է, ես գիտեի, որ ինքը հիվանդ է, բայց այսքան շուտ չէի սպասում։ Հանգստացի։ Սպասես ինձ։ Ամբողջ կյանքում չէ հիմա։ Շուտ կգամ։ Լավ։ Ու ոչ մի բանի մասին մի մտածի։ Չկա նենց բան, որ ես կվախենամ քո հետ գայլը։ Աշոտ, ես քեզ ասել եմ, որ իմ հետ դժվար է լինելու։ Ես գիտեմ։ Բայց հիշի մեր ծանոթության օրը։ Ով կպատկերացներ, որ այս օրը կգա, որ մենք սենց իրար հետ կշփվենք։ Դու առանց իմանալու որտեղ ենք գալիս։ Եկար, ու ամենադժվարը անցել է։ Չէ։ Հիմա ինչ գնամ, էլ չգամ։ Լավ, էլ չեմ խոսում։ Դե խոստացի, որ այս օրվա համար շատ լավ կպատրաստվես։ Կփորձեմ։ Այսինքն դու վստահ ես, որ ճիշտ ես։ Ինձ թվում է, դու արդեն պետք է ստեղ չլինեիր։ Դու քեզ շատ սխալ ես պահում, Ելենա, հաղավոր։ Ես տեսնում եմ, որ այդ քո անտարբերությունը ինքնապաշտպանվելու համար է։ Իմ մոտ մի խաղա, որ թքած ունես։ Ես մարդկան շատ լավ եմ ճանաչում, այնքան լավ, որ մեկ-մեկ ձանձրալի է։ Գոնե մեկ-մեկ սատերին հավատայի, հետաքրքիր կանցներ։ Ուզում ես ինձ խափի, ուզում ես մամայիդ խափի, որ թքած ունես, որ կյանքում չես ներելու, բայց ինքդ քեզ մի խափի։ Այդ շատ կարևոր է, Ելենա։ Եթե դու սենց շարունակես, կողքդ մարդ չի մնա։ Իսկ ով քեզ ասեց, որ ինձ ինչ-որ
Մարդիկ են պետք, ինձ ոչ մեկ պետք չի։ Ես նոր քեզ ասեցի, որ ինձ խաբել է շատ դժվարը, նենց որ դուրս արի դերիդ մեջից, ու մի մտածի, որ նենց հեշտ է, որ կգորաս, կկրվես, հետո տանը դուրը կպակես ու քո համար կապրես։ Քեզ ինչ, դու ով ես, դու ինչ ես ուզում, հա? Դու փաստաբան ես, թե հոգեբան։ Ինչքան հիշում եմ, փաստաբան, նենց որ քո գործով զբաղվի։ Ի տարբերություն քեզ, ես չեմ խաղում։ Ու ես ուզում եմ քեզ օգնեմ, ու իմ համար մեկ չի, թե դու ինչ ես անում։ Ես շատ եմ ուզում քեզ օգնեմ, չգիտեմ ինչի ա տենց դարել, բայց փաստա։ Նենց որ արի սկսենք նրանից, որ դու ինքդ քեզ չխափես, ու ամեն ինչ ճիշտ կլինի։ Ինչ բարդ մարդ ես դու, ոնց հասկացա, քեզնից պրծում չկա։ Ավելի լավ եմ։ Հաստատ։ Լավ եմ, Մարամ, կներես այդ պահին ուղղակի… Այդ մի ասա, էլի։ Ես չեմ ուզում, որ մտածես… Ես չեմ մտածելու, վարդ, տենց մի ասա, ես… Այն, որ դու հիմա ինձ գրկեցիր, ես չեմ մտածելու, որ ամեն ինչ առաջվա նման է, կամ որ դու ինձ ներել ես։ Չէ, հանգիստ եղի, տենց չեմ մտածելու։ Բայց արի միա ցենց բան հասկանանք, էլի, թեկուզ ամեն ինչ վերջացել է, ամեն ինչ անցյալում է, բայց մենք կարանք լինենք իրար շատ հարազատ մարդ։ Կլինի ինձ ընդունես, որպես քեզ շատ հարազատ մարդը։ Արամ, հավատա, ինչքան էլ նեղացած լինեմ կամ զայրացած, դու իրոք հարազատ ես։ Վարդ, ես ինչ կարամ քո համար անեմ, ոնց օգնեմ քեզ, ասա։ Ես ուզում եմ քեզ խնդրեմ, որ նորից ինձ պատմես Անուշի զանգի մասին։ Ես այն ժամանակ չէի ուզում քեզ լսեի, չէի ուզում հավատայի, բայց հիմա ուզում եմ ամեն ինչ իմանամ։ Եթե քո համար դժվար չի, խնդրում եմ, իմ համար իրոք շատ կարևոր է, որ ես մանրամասն իմանամ ինչ է քեզ ասել Անուշը։
Սիկիլ։ Արի խմենք։ Հա, դու չէիր խմում։ Մառացա։ Չես խմում, չէ՞։ Ստեղեմ, ես ոչ մի տեղ չեմ գնում, ես տեղեմ, արի, ինչ ես եկել, Շատ լավ հասկանում եմ, որ 20 տարի առաջ կատարված հանցագործության համար Սաթենին ոչ մի բան էլ չեն անելու։ Եթե ինչ-որ բան անենել, պատժենել, այդ են չի, ինչ-որ ես եմ ուզում։ Այդ են չի, ինչ-որ պետք է ինձ։ Արծրում, ես չեմ էլ ուզում սպանեմ։ Ես չեմ ուզում, որ իրա պատճառով էլի ճակատագրեր ու էլի կյանքեր խաթարվեն։ Ես էդ չեմ ուզում, որովհետև խոստացել եմ։ Ես չեմ էլ ուզում, որ ստացվի այնպես, որ օրերից մի օր մոռանամ խոստումներիս մասին ու չտիրապետեմ ինձ։ Չեմ ուզում։ Մի բան պետք է մտածել, Վանյան։ Հա, Սաթենը պետք է ոռնա։ Պետք է երազի մեռնելու մասին, այդպես պետք է տանջվի։ Ես մենակ այդ ժամանակ ինձ թույլ կտամ մտածել ապրելու մասին, մենակ այդ ժամանակ իրավունք կունենամ ապրելու։ Մտածին մի բան արա։
Ալո, բարև ձեզ։ Ալինա։ Ես փաստաթղթերը դասավորել եմ։ Դու ամեն ինչ գիտես։ Գիտեմ, որ ամեն ինչից տեղյակ ես։ Ամեն դեպքում ես բոլորը գրել եմ։ Եթե ես երկար ժամանակով բացակայեմ, հուսով եմ, որ փաստաթղթերը չեն կորել։ Կտաս տերերին։ Իսկ ինչ-որ բան է եղել։ Չէ, ամեն դեպքում, եթե երկար բացակայեմ, ուզում եմ վստահ լինել, որ փաստաթղթերը չեն կորի, մարդկանց կհանձնես։ Հա, կան եմ, բայց դուք լավ եք։ Լավ եմ, աշխատավարձդ կփոխանցվի։ Բայց… Հույսս դու ես։ Մենակ այդքանն է ասել, որ ուղղակի հեռու մնամ Ռոբից, ոչ մի պատճառ ուրիշ ոչ մի բան չի ասել։ Դե հա, բայց այդ ամեն ինչը ասում էր խնդրելով ու համարյա լացելով։ Ես քեզ պատմել եմ էլի։ Հա, գիտեմ։ Վարդ, բայց ուզում եմ հասկանամ հիմա ինչ ես դա հարցնում ինձ։ Ուզում եմ իմանամ, Արա։ Ուզում եմ հաստատ իմանամ ինչ է եղել։ Իմ համար այդ հիմա շատ կարևոր է։ Չգիտեմ, երբ որ ծնողն ա զանգում ու իր երեխո մասին տենց բաներ ասում, դա արդեն շատ լուրջ է, էլի։ Ես այդքանը հասկանում եմ։ Ես հասկանում եմ, որ ինչ-որ լուրջ բան է եղել, որ տենց բաները ասել Անուշը։ Ուղղակի… Ուղղակի Ռոբը Անուշի համար սովորական երեխա չէր։ Հասկանում ես, ծնողը կարող է երեխայի մեջ սխալները տեսնի ու փորձի ուղղել դրանք, բայց Ռոբը Անուշի համար ուղղակի երեխա չէր։ Ինքը երկրպագելու նման էր Ռոբին սիրում, որովհետև նոր էր գտել։ Հա, հասկանում եմ դա, բայց չեմ հասկանում, դու ինչի ես նորից ես թեման բացում ու նորից նույն հարցի ինձ տալիս, այդ դա չեմ հասկանում։ Ինչ-որ բան է եղել, որ ես չգիտեմ։ Արամ, որովհետև ես չգիտեմ հիմա ինչ անեմ։ Չգիտեմ ոնց ես ամենադժվար պահին Ռոբին մենակ թողնեմ։ Այն դեպքում, երբ որ Անուշը ինձ երբեք մենակ չի թողել։ Դու ուղղակի չես հասկանում ինձ։ Ես քեզ շատ լավ հասկանում եմ, Վարդ։ Ես հասկանում եմ, որ դու պարտքի զգացում ունես, բայց ես էլ չեմ ուզում, որ այդ ամեն ինչը մի օր հասկանաս, որ սխալ էր, որ զղջաս դրա համար։ Ուզում եմ հիմա հասկանամ, ինչ ա եղել, որ սենց բան ես ինձ հարցնում։ Ասաց, որ քո հետ խոսեմ, որ քեզ լսեմ։ Արամ, չեմ թաքցնի, ես քեզ չէի հավատում։ Մտածում էի այդ ամեն ինչը անում ես, որ հեռու մնամ Ռոբից։ Բայց հիմա շատ շփոթված եմ։ Արդեն չգիտեմ որն է ճիշտ, որն է սխալ։ Մենակ մի բան եմ հաստատ մտածում, որ ինչ-որ լուրջ բան կա, շատ լուրջ։ Վարդ, ընդամենը Ռոբից հեռու մնամ։ Ուրիշ ոչ մի բանի մասին մի մտածի։ Դու ընդամենը հեռու մնա Ռոբից, հա։ Անկախ ես իրավիճակից, իմացի ես միշտ քո հետ եմ լինելու։ Ես գիտեմ, որ դու ինձ վստահում ես ու հավատում ես ինձ։ Ես գիտեմ դա։ Ինչքան էլ չես ասում, բայց ես գիտեմ։ Ես երբեք չեմ թողնի, որ ինչ-որ մեկը քեզ նեղացնի։ Դա միշտ հիշի։ Բայց քանի դեռ դու ինքդ չես ուզում, որ ինքը քեզանից հեռու մնա, ես չեմ կարա ոչ մի բան անեմ։ Խոստացի, որ սրանից հետո դու իրանից հեռու ես մնալու։ Խնդրում եմ քեզ, խոստացի, հա։